Bottom just bought a gumnet. You tell him not to go dig show now. That's all about him, man. Attends most kids a knick, jean, and Michalsko. And that's in garage. Let's make a motion, Voskid Zeknika. Brno, my Voskid Zeknik nas ma ide kaca kuchu nasa. Alas ma voshim ma tuin mašna je mozo. Ide kar gani tu ne mozo. Voshim lika pole mozo. Lava aš hatank je mozo. Smah pere nerku atne kalne mi kiče to matace masen. Neka tes nerva cengeru čet chosuma alas ma jah pere mikhani olaraš Voskid Zeknik je ibrne. Aspa baje to? Alas mach per dran asetsi vobshem anen tsara Harevanits es harus tlne. Debil pokhalakanzi harus tasti brnes Harevanis business ner esakh pagertavets. Ala make gena mat luk brnelo vobshem Voskid Zeknik abarna. Mes Voskid Zeknik nes mat tsara kuchu pai kata ne vobshem. Ala sma Voskid Zeknik chan. Vobshem kanganits es dashgo emeli. Sma sagol bogo kumas mein gorza shata chem haskana mira gorza vos kara shata nes mat kali es kangaste galem kanika simte galeli natena yes is tsandra ashkhatank em anum ira et avel savo galel aman laval et tetev gorza eli sma haschka du darnas kanika kanika gdarna khumarta vobshem sra yerazak katarum es kanika darnum et matum ten mat kanika marta darem vobshem Հաջորդով է լուսը բացվում է, սի հելնում է ապալ-թապալ, ոպշմ մարդուս մի կես ժամ շուտ հացմացա սարքում, դնում է դեմ է, այս մարդը գործի է, այդ ու մելնում ամաններն ալավում, դրանից հետո մաքրություն անել տունը, դրանից հետո պիլասոս, դրանից հետո չգիտեմ էսյան, այն սա գործերը տանանում է, այս հոգնած նստած է մարդը գալիս է տուն, ոպշմ, հելնում է ապալ-թապալ պերերի վասարքում, էսյան, այն ոպշմ, մի երկու շաբաթ անցնում է, դավադի տալնում, ջոգում է, էլի, որ կնգա գործը ավելի շատ է, ասում է, թե մետ Voskid Zeknik-ին բռնեն, ասեմ, թո տեղերով փոխվենք, ասում ասեն, երկար ես չեմ ձգի. Գնում է, ոպշմ, սատկա է, պահում ես Voskid Zeknik-ը ինձ դուրս է գալի բռնում է. Ասում է, Zeknik ջան, փոշմանել եմ, էլի, խնդրում եմ, ասում է, թո ես էլի դառնամ տղամարդ, կնիկս դառնա կնիկ, ոպշմ, էլ չեմ ուզում ասենց էլի. Ասում է, ախպեր ես, հնարավոր չէ, էդի չեմ կարա անել. Ասում է, հա, բայց խի, Zeknik ջան, խի չես կարա անես. Alas mat savat tanam arten hagi es. Ara meka voshum genumat luk brnelu. Ora ora bot chiri gun nastatsa vosh. Mia luk chi karum brne voshum. Kani ke kes jam mek zangum ha luk brne yas mat che. Mai mar tu bolor vat luk brno na seli ari tu. Kes jam mek zangum mai mar te lave li kes drele tek nor si te tu bolor vat luk brno na seli ari tu. Ora si jagai na tsa arten mut ha genumat ala luk chi brne vapshi. Meka mek vosh ke zeknik brno. Ձուկ հելնում ասմեր ոշում ծաղակություն պայի կատարեմ էլի, ես ես ծկանը կաշում ճպս նման ճայի մեջ ես մեր ռատ էլի գնա մնացել էր դուվ էլ ես կայվավատել էր ես նեղ մաջալին։ Ես մեկը չոլի մեջով գնալու ծալում, մեկը ջինա գտնում, ջինա ասմը ծաղակություն ասա կատարեմ, ասմը ուզում եմ շատ ծաղակություններ կատարես, ասմը ես ջին եմ, ես միատ ծաղակություն եմ կատարում, ասմը թե եթե միատ ծաղակություն կարամ պահեմ, ուրեմն ախպերս, քելը սենց որոշեմ։ Ես ամիստիս գնում եմ տուն, ու ամեն քայլափոխիս թո ջինը ռաստվի ինձի։ Հալա մեկ է թումը ձուկ բրնելու ոպշը, Voskid Zeknik-ը բրնում։ Ես ձուկն ասմա իրեկա ծանկություն ասավ կատարեմ էլի։ Ասմա մի կլետկա պիվա եմ ուզում։ Ասմա լավ, պիվետ է լավ, երկրորդ ծանկություն ասա։ Ասմա էլ երկրորդ ծանկություն պետ չէ, դա պիվ ենկա ձուկը կա։ Այս մարդ ու կնիկ ոպշմ մետ թույն օբեկտում իրանց ամուսնության 35-րդ տարեդարձն են ոպշմ նշում, մեկ էլ ես պերին առաստվում, բարի պերին, կարիս ասում է դուք շատ սիրով ամուսիններ եք, ամեն մեկիտ համար միատ ծաղկություն կկատարեմ էլի ոպշմ, սկնգան ասում ասում է դու օրինակ ինչ ես ուզում, ես կնիկն ասում է ճանապարհորդություն եմ ուզում դեպի Ֆրանսիա ամուսնուս հետ մի ամսով, ասում է հարց չկա, ֆռռում այս մարդուն ասում է բա դու ինչ ես ուզում, ես մարդն ասում է ուզում եմ, որ կնիկս ինձանից 30 տարի ջահել եմ ու, պերին շշկրված նայմ, նայմը մեկ է մեր չտսնումը մարդը դարնումը 92 տարեկան։ Մի խոսքով եսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։